Հայաստանում աղքատության խորացման եւ մասշտաբային ծավալման առաջին փուլը 1988 թվականի դեկտեմբերյան կործանարար երկրաշարժն էր։ Այնուհետև Քարամյա Ղարաբաղյան պատերազմը հսկայական վնաս հասցրեց առանց այն էլ երկրաշարժից խոցված Հայաստանին, նրա տնտեսությանը եւ բնակչության սոցիալական վիճակին։ Մի կողմից երկրի սոցիալ-տնտեսական համակարգային խորը ճգնաժամը, մյուս կողմից ըստ եկամուտների եւ սպառման բնակչության աննախադեպ բևեռացումը 1994-ից 1996 թվականներին Հայաստանի Հանրապետության բնակչության կեսից ավելին դարձրին աղքատ։ Հայաստանի Հանրապետության ազգաբնակչության 54.7%-ը դարձան աղքատ, որից 27.7%-ը ծայրահեղ աղքատ։ Իսկ աշխատավարձի օրենքով սահմանված նվազագույն չափը ընդամենը 1000 ՀՀ դրամ։ Արդեն 1999 թվականին երկրում աղքատության մակարդակը հատեց 55%-ը, որից 22.9%-ը ծայրահեղ աղքատ։ Նման պայմաններում ստանձնելով երկրի ղեկավարությունը, Ռոբերտ Քոչարյանը նախաձեռնեց երկրում աղքատության կրճատման, ազգաբնակչության միջև եկամուտների հավասարաչափ պաշտման և սոցիալական արդարության ապահովման ուղղված մի շարք միջոցառումներ։ Աշխատանքը տվեց արդյունքներ, և արդեն 2001 թվականից աղքատության մակարդակը երկրում սկսեց նվազել։ Արդեն 2005 թվականին այն կազմեց 29.8%, իսկ ծայրահեղ աղքատությունը կրճատվեց 5 անգամ 1999 թվականի նկատմամբ և կազմեց 4.6%։ Արդեն 2007 թվականին երկրում աղքատության մակարդակը կազմում էր 25%, իսկ ծայրահեղ աղքատությունը 3.8%։ Այսինքն սկսեց փոխվել մարդկային կյանքի որակը։ Առանձնակի ուշադրության է արժանի նաև նորանկախ Հայաստանում առաջին անգամ աշխատավարձի թոշակների բարձրացումը։ Թոշակառուները, մանկավարժները, պետական համակարգի աշխատակիցները սկսեցին զգալ կատարած աշխատանքի արդյունքները։ 2000-ից 2007 թվականին միջին անվանական ամսական աշխատավարձը ավելացավ 3.2 անգամ, 2007 թվականին կազմելով 74.227 ՀՀ դրամ, իսկ օրենքով սահմանված նվազագույն աշխատավարձը 4 անգամ։ Բնականաբար սա բավարար չէր Հայաստանի Հանրապետության քաղաքացու լիարժեք բարեկեցությունը ապահովելու համար։ Սակայն ազգաբնակչության շրջանում սկսվեց եկամուտների հավասարաչափ պաշտման սկզբունքի արմատավորման մեկնարկը։ Մարդիկ սկսեցին ավելի լավ ապրել, ավելի շատ սպառել, շրջագայել և հանգստանալ։ Մի շարք փորձագիտական գնահատականներ փաստում են, որ Հայաստանի Հանրապետության ազգաբնակչության ավելի քան 60% ընտանիքներում 2003-ից 2007 թվականներին սկսել են ապրել ավելի բարեկեցիկ, սկսել են սեփական գործը, սկսել են զբաղվել առևտրով, անասնապահությամբ և գյուղատնտեսությամբ, ընտանիքի անդամները անցել են աշխատանքի, ձեռք են բերել անշարժ կույք կամ բարելավել են բնակարանային պայմաններ։ Մի պահ հիշեք ձեր ընտանիքի պատմությունը և փորձեք օբյեկտիվ գնահատական տալ Ռոբերտ Քոչարյանի կատարած աշխատանքին։